Joseph Baranaik. Good evening, ladies and gentlemen. Good evening, ladies and gentlemen. It is a distinct pleasure to be here with you all today. I would like to take this moment to congratulate all the Armenian Music Award nominees and the winners. Գիտեք, երբ փոքրիկը ծնունդ է առնում, ծնողները տեսնում են նրա առաջին քայլերը, նրա առաջին ժպիտը եւ լսում են նրա առաջին մանկական թոթովանքը. Մենք 5 տարի առաջ ականատես եղանք, թե ինչպես այս փոքրիկը հայ երկի մրցանակաբախշումը ծնունդ առավ. Եվ հիմա տեսնում ենք, թե օրեցօր ինչպես նա մեծանում է ու հզորանում. Խորին շնորհակալություն եմ ուզում հայտնել ձեզ, որովհետև առանց ձեզ ոչինչ կարելի չէ. Մարդը առանց զանգահարի, թեկուզ ապրի 1000 տարի, ոչ մի ղողանջ չի հանելու. Շնորհակալություն ձեզ, որ մեր զանգի ղողանջը միշտ բարձր եք պահում. And now, the nominees for Best Entertainment Show of the Year. Best Entertainment Show of the Year. Demp Show. Demp Production. Սիրելի հեռուստադիտող բարեկամներ, ինչպես տեսնում եք, նորից դժբախտաբար եթերում է իմ ծրագիրը. Sixty Minutes Around the World. CNWN Production. Of Music, Chaterian Production. Express TV, Express TV Production. You all know that the name of the statue is Anush, and the Anush goes to Z Project. Շնորհակալություն Z Project հեռուստաընկերության, հանդինս iFlash Productions-ի անունից։ Կցանկանամ շնորհակալություն հայտնել մեր բոլոր հեռուստադիտողներին, ինչպես նաև
Armenian Music Awards-ի ժյուրիի անդամներին, որոնք կարողացան գնահատել մեր աշխատանքը, եւ շնորհավորում եմ Z Project-ի, Մոսկվայի, Երևանի եւ Լոս Անջելեսի անձնակազմերին։ Շնորհակալություն։ Մի անգամ էլ բարև ձեզ, մի բան մենակ խնդրեմ, ոչ մեկ, ոչ մի տեղ չգնա, այս առիթով մենք պատվիրել ենք պիցա, շնորհակալություն։ Ես նույնպես կցանկանայի շնորհակալություն հայտնել և ձեզ տեղեկացնել, որ Z Project հեռուստաընկերությունը պատրաստվում է նոր անակնկալներ, նոր ծրագրեր պատրաստել, ավելի բովանդակալից դարձնելու հայ հեռուստադիտողի առօրյան և ավելի պատրաստակամությամբ հանդես գալ և ստեղծել հայկական երիտասարդական ժամանակակից հեռուստատեսություն, ուղղորդվելով մեր հայկական ազգային գաղափարներով և իհարկե բարձր պահելով մեր երիտասարդության անունը։ Շնորհակալություն։ Thank you.